Այս ամբողջ պատմության մեջ դու քաղաքական ենթատեքստ տեսնում ես։ Գիտես, ամեն մեկը իրավունքը տեսնել քաղաքական ենթատեքստ։ Անձամբ ես ուզում եմ այդպիսի ենթատեքստը չերևա կամ ավոք մենք խնդիրը դնենք բոլոր քաղաքական ուժերի նույն ձևով, արդյոք մենք ուզում ենք, որ Հայաստանում զարգանա բարձրագույն կրթությունը, թե ոչ, թե բարձրագույն կրթության պիտի այդպես ասած սերժանտական մոտեցումներ ներկայացականելու և որևէ այլ բան չպիտի կիրարկի, այսինքն այս ստեղծագործական ժողովուրդը ուղղակի պիտի ոչ նպատակահարմար ձևով օգտագործվի և մենք կորցնելու ենք այն բարձրագույն կրթության համակարգը, որով հպարտանում ենք և որով ցավոք սրտի այսօր շատ ու շատ վատ վիճակում է։ Եվ հենց այն փաստը, որ պարոն Աշոտյանն է այսօր նախարարը, դա անհանգստացնող է, դա ցույց է տալիս, որ մեր համակարգը իրոք հիվանդ է, խոսքը դառնում է բարձրագույն կրթության համակարգի։ Իսկ պարոն Աշոտյանը ինքնուրույն է գործել, թե կոնկրետ պատվեր էր, այսպես ասած։ Այդ արդեն պարոն Աշոտյանից հարց է, թող ինքը դրա մասին ասի, ինքնուրույն է գործել, թե պատվեր է կատարում, ես նման դեպքի մասում եմ, այդ հարցի պատասխանը կարող է տալ միայն պարոն Աշոտյանը կամ նրա բուժող բժիշկը։